Երեխեք, իրոք չեմ ուզում, չեք հասկանում։ Մեկը պետք է մնաս, որը չուզես։ Բա դու չես նախվում, որտեղ ես։ Արդեն սովորել եմ, դու էլ կսովորես։ Ինձ համար էստեղ ավելի լավ է։ Դու մի տխի, հա, կտեսնես, կսովորես։ Ես երբեք չեմ սովորի, Միլենա, չես հասկանում։ Բա ինչ ես անելու, ուզիշ բան չկա անելու, պիտի սովորես։ Չգիտեմ, ուղղակի չեմ կարողանում։ Բա քեզ ինչ է սիրուն աղջիկը չտանում։ Ով Անի։ Ճիշտ ասում, Լուսինե։ Թող Անին քեզ տանի։ Անին իմ մաման չէ, երեխեք։ Էդ էլ էս է ճիշտ ասում։ Լուս, գիտես ինչ է մտածել։ Լուս, այն ներս գնանք էլի։ Ինչի՞։ Բան եմ մտածել։ Ինչ։ Ուզում եմ Անին զանգեմ։ Ոնց։ Հա, արի գնանք, ես հիշում եմ համարը։ Լավ։ Էլեն, գիտես ինչ մտածեցի։ Արի դու գնա մեզ ննջասենյակում սպասի։ Ես ու Լուսինեն պիտի տեղ գնանք։ Լավ եղավ։ Դե գնա, հեսա կգանք։ Ոչ մեկին չասես, որ մենք ստեղ ենք։ Ահա։ Դե գնա, ինչ ես նստել։ Արի մենք էլ գնանք։ Ձուր ենք ու… Ինչ ջուր, ստեղ ինչ ջուր կա։ Հիմա կգնանք մեր ննջասենյակ։ Շուտուանից պետք է ձեր ննջասենյակում լինեիք։ Հիմա գնում ենք, մի ջղայնացեք։ Արագացնում եք, իշնում եմ ներքև, բարձրանամ, արդեն ստեղ չլինեք։ Ու հիմա ինչ ենք անելու։ Պետք է տնօրենի սենյակ գտնեմ։ Չէ, Լուսնե, մտքիդը թանի։ Ուզում եմ Անի հետ խոսեմ, հետո կգնանք սենյակ։ Գիտես, որ տեսնեն ինչ կանեն։ Գիտեմ։ Վախենում եմ են։ Այդ դեպքում դու մի արի։ Ավելովա ես գնամ զանգեմ գամ, հա՞։ Դու գնա վերև, արագացրա։ Դելը զգուշ կլինես։ Լավ, ես գնամ։ Որ գալու ես։ Ես էլ չգիտեի, Սոն ջան։ Ան ինչ ա եղա։ Ոչ մի բան, ոչ մի բան, Սոն ջան։ Սոն, ես մի քիչ կմնամ քո մոտ, հետո կգնամ, հա։ Մենակ ես։ Չէ, Վարդանն էլ ա եկել հետս ներքևում։ Ան լաց էլ ես։ Չէ, Սոն ջան, ամեն ինչ լավ ա, ոչ մի բան չկա։ Լավ, ես իջնեմ ներքև, տեսնեմ ինչ են անում։ Ամեն տատիկիդ էլ չեմ տեսել։ Ես ինչ ա եղել, Սոն։ Չգիտեմ։ Աննան լացում էր։ Գիտեմ։ Ես գնամ տեսնեմ Աննային ինչ ա եղել գամ, հա՞։ Չեմ հասկանում։ Ես ինքս էլ չեմ հասկանում, թե ինչ ա պատահել։ Դա Վարդան, ինչու չէիք ասում, որ նման բաներ են կատարվում։ Որովհետև ես ինքս էլ չեի հավատում Աննային։ Ինձ մի քանի անգամ ասել է, որ ինչ-որ մեքենա հետևում իրեն։ Բայց չգիտեմ ու մտքով կանցներ։ Ու մտքով կանցներ, որ Աննային կարող է վախացնել։ Այդ նկարները,
Այսօրվա զանգը, հաղորդագրությունները։ Բայց ով։ Ես էլ չեմ հասկանում, թե ով կարող լինի այդ մեկը։ Ու ինչի համար, ամենակարևորը։ Նույնիսկ ասեմ, որ շատ արագ ճշտեմ, թե որտեղից են եղել այդ հաղորդագրությունները։ Ես ասել եմ արդեն ճշտել եմ։ Ես ինքս ամեն ինչ կանեմ արդեն, ամեն ինչ շատ արագ։ Ինչ որ տարօրինակ համակարգչից է եկել հաղորդագրությունները։ Ուղղումս չի տեղավորվում, թե ով կարան են վախացնի, ու ինչի համար։ Ես էլ ոչ մի բացատրություն չեմ գտնում։ Մենակ մի բան եմ ուզում։ Ինչքան հնարավոր է շուտ իմանամ, թե ով ա եղել, որ ձեռս ընկնի։ Լավ, այս նախ պետք է պարզենք, թե ով է։ Ես ինչ-որ բան եմ ուզում ասեմ, որը կարող ես տարօրինակ թվա։ Ինչ։ Ես Աննային ոչինչ չեմ ասում։ Որտեղ պարզասա, ինչի մասին է խոսքը։ Ուրեմն Աննան ինչ կան նորմալ ամոտը տամ ինչ։ Մաման ու երեխեն տանը չեն։ Ինձ է տանը չեն, դա որտեղ են։ Աննա մորաքրոջը տանն են։ Չէ։ Ամ դու ես ինձ ասել, որ մորաքրոջը տանն են։ Այլ աղջիկս, կրծիր հանգստանալ։ Անջան, ուղակի չես հիշում, որ ընտեղ են։ Հավ։ Հիշեցի։ Ես հասկանում, դու իման լարված ես ուզված, բայց փորձիր հանգստանալ։ Ամեն ինչ կլուծենք, ամեն ինչ կարգին կլինի։ Ծրարը… Ծրարը ինչ։ Աննակ ասես մեզ ծրարը ինչ։ Մեր ընկերության ծրարներից է։ Սե… ուղակի ինկաց էր գետնի։ Հա, դե կարող է, իհարկե։ Ով գիտեր, որ ինձ մոտ հեռախոս չկա, աշխատավայրում ով գիտեր դրա մասին։ Ես Վարդանի հետ պայմանավորվել էի, որ ինքը գա ու ինձ զանգեն, ասեմ, որ ինքը եկել է։ Եվ… Քարտուղարուհին զանգեց, ասեց, որ Վարդանը ներքևում է։ Իչա Վարդանը չկա։ Հետո պարզվեց, որ Վարդանը չէր եկել հետ ժամանակ։ Այսինքն ինչ-որ մեկը զանգել է, չէ՞։ Եթե ես եմ գժվել բա քարտուղարուհին, իրեն ինչ-որ մեկը ասել է, չէ՞, որ իջնեմ։ Ու հետ ծրարը անցած անգամ էլ էր գյուղում, ուղակի ընտեղ այդ ծրարի մեջ նկարներ կային, իսկ էստեղ դատարկ էր։ Բայց ոչ մեկ չգիտեր, որ ես պետք է զանգեմ ընկերությունը։ Ես արդեն սկսում եմ մտածել, որ իմ մասին ամեն ինչ գիտեմ բոլորը։ Լավ, Աննա, մի չափ ազանցրու։ Վարդանիս ով գիտեր, որ ես գյուղ եմ գնացել կամ Մարիանայի մոտ գեղեցկության սրահը։ Աղջիկս, հանգստացիր։ Ինձ ուղղակի մի փոքր ժամանակ է պետք, որ հասկանամ ինչ եմ անելու։ Ինձ թվում է ընկերությունից ինչ-որ մեկն է։